Բարի օր, Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում լուրերի թողարկումը։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն ահազանգում է։ Գեղարքունիքում Ադրբեջանի վերահսկողության տակ են հայտնվել նաև ջրային պաշարներ, ոռոգման և խմելու ջրերը։ Ներկայացնելով մարզի վերին շորժան, ներքին շորժան, Նորաբակ, Կութ գյուղերում լրացուցիչ փաստահավաք աշխատանքների արդյունքները։ Ըստ Թաթոյանի արոտավայրերն ու հողատարածքներն օգտագործել հնարավոր չէ, քանի որ այնտեղ ապօրինաբար ներկա են ադրբեջանական զինված ուժերի զինծառայողներ։ Այդ տարածքները գտնվում են ադրբեջանական ուժերի ուղիղ նշանառության տակ։ Բացի այդ, ադրբեջանցի զինծառայողները Գեղարքունիքի մարզի գյուղերի հարևանությամբ արոտավայրերում ապօրինաբար ըստ պաշտպանի կանգնեցնում են գյուղացիներին, պահանջում են տալ բացատրություններ, ինչ ուղղությամբ են շարժվում, ինչ նպատակով և ինչ են տեղափոխում, փորձում են խուզարկել մեքենաները, սպառնում են։ Թաթոյանը կրկին առաջ է քաշել անվտանգության գոտու ստեղծումը, այն համարելով անհրաժեշտություն մարդկանց խախտված իրավունքները վերականգնելու համար։ Գյուղապետերը Ազատության հետ զրույցում պնդել են ադրբեջանցիները հայկական տարածքներում ակտիվ ինժեներական աշխատանքներ են սկսել, հաստատում են օմբուդսմենի մտահոգությունները, վերին շորժայի գյուղապետն ասում է ադրբեջանցիների հետ ուղիղ շփում չկա, անասուններին արոտավայր տանելուց խուսափում են։ Նման դեպք չկա, շորժը այդ ընդհանրապես բաղ չի ստացել, բայց այդ վերևի կողմերը իրանք որ նստած են, բնականաբար մեր Մարտինսի անասունները չեն կարա այդ հատվածները առանցացնել, այդ հատվածները իրանք նստած են։ Դա ամս 12 են նստած, նոր բան չէ։ Իրանք այդ տարածքները որտեղ նստած են իրանք, մերն է բնականաբար, մեր հողն է, բայց այդ հատվածի վրա իրանք աշխատում են, աշխատանքներ են կատարում, տեղաշարժում են, այս կողմից իրենց խրամատները, ճանապարհ են գցում, հիմա արդեն որ խրամատից խրամատ մեքենաներով գնան, մինչև այդպես բան չկար։ Նման բաներ կա։ Այսինքն հայկական տարածքում ճանապարհ է սա։ Եթե հայկական տարածքում իրենք արդեն ամսի 12-ից նստած են, ինչ ուզում են, էլ անում են։ Դա շատ շուտ է եղել, շատ շուտ, որ եկել են այդտեղ, ասել ձեր անասունը տեղից տարեք, տեղ անասուն չբերեք, բայց նոր դեպք տենց չի։ Թաթայանը որ եկել է մեր գյուղը, հենց այդ շոբանին, այդ անասնապահին էլ կանչեցինք, խոսած, ասեց, որ ոնց է եկել, ոնց են իրան ասել, այդ անասունները ստեղա տար։ Թուրքերը խուսացել են, դա շուտ է եղել։ Արդեն 25 օր մի քանի ուղղություններով Հայաստանի տարածք մտած ադրբեջանցիները երբ են դուրս գալու։ Լրագրողների հարցերին ի պատասխան վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը կոնկրետ ժամկետներ չի նշել։ Պետք է ջանքեր գործադրել, որ դա տեղի ունենա, օր առաջ, ասել է Պաշտոնյան։ Երեք Մուրադովի մասնակցության բանակցությունները Մոսկովյան, կարծես թե արդյունք չեն տվել և ձեռնունային է վերադարձել, կասեք ինչ առաջընթաց ունենք այդ մասով, երբ է թշնամին դուրս գալու և այդ 6 գերիների հարցը պետք է քննարկվել, ամենայն ինչ ունեք այդ մասով հայտնել։ Նախ ես որակումներ չէի տա ձեռնունային վերադառնալ և կամ արդյունք չտալ, բանակցությունները ամենաբարձր մակարդակով շարունակվում են, մոսկովյան բանակցությունները նույնպես բավական բովանդակալից են եղել և հստակ շեշտադրումներ են արվել և դրանք շարունակվելու են, որպեսզի հասնենք այն հանգուցալուծմանը, որի մասին բազմիցս խոսել ենք, ադրբեջանական զինված միավորումները պետք է լքեն Հայաստանի սուվերեն տարածքը և դա տեղի է ունենալու մեր ռազմավարական գործընկերոջ և գործընկերների հետ համագործակցության արդյունքում, ինչպես նաև մեր զինված ուժերի աշխատանքի արդյունքում։ Շարունակական բանակցությունների վերաբերյալ, եթե հանրությանը անհրաժեշտ լինի տեղեկատվություն հայտնել, դա պաշտոնական կերպով կարվի, ինչպես մինչ օրս արվել է, խնդրում եմ հետևեք Պաշտպանության նախարարության հաղորդագրությանը։ Ես կոնկրետ հանդիպման օրի, ժամի կամ մասնակիցների վերաբերյալ այս բանի տեղեկատվություն չունեմ, բայց կարող եմ ասել, որ ներքաղաքական պրոցեսները որևէ կերպ չեն անդրադառնում մեր պետական գերատեսչությունների աշխատանքի վրա եւ աշխատանքի ինտենսիվության վրա։ Հետևաբար դա որևէ կապ չունի ընտրությունների օր եւ այլն։ Ես արդեն պատասխանեցի ձեր հարցին,
մենք պետք է գործադրենք բոլոր ջանքերը, որոնք նաև գործադրվում են եւ պետք է շարունակենք, որպեսզի դա տեղի ունենա օր առաջ։ 25 օր է հակառակորդը մխրճվել է Հայաստանի խորքը, չի հեռանում, մեկ հայ զինծառայող է սպանվել, 6 հայ գերիներ կան, այսինքն իսկ կողմից իրավիճակը լարված է եւ շարունակում է մնալ։ Դուք նաև ասեք, որ բովանդակային են քննարկումները, բայց ձեռքբերում չկա։ Ինչն է պատճառը։ Ես նորից եմ կրկնում, ձեռքբերումը գնահատելու համար ժամանակ է պետք, ձեռքբերում կա այն իմաստով, որ ամենաբարձր մակարդակով մեր անվտանգային համակարգում միակ գործընկերոջ հետ կա փոխըմբռնում լուծման վերաբերյալ, թե ինչպիսի լուծում պետք է լինի, այո, Ռուսաստանի Դաշնության հետ եւ նրանք գործադրում են բոլոր ջանքերը, որպեսզի դա տեղի ունենա առանց որևէ կրակոցի, որտեղ լայնամասշտաբ պատերազմ, որի հավանականությունը դեռ կա, ոչ մեկին պետք չի տարածաշրջանում, հատկապես Հայաստանի Հանրապետության։ Պարոն Թորոսյան, մի հստակեցնող հարց սրա հետ կապված, տեսեք, Ինչ փաստաթղթ։ Դեմոկրատիայի դեպի Ես փաստաթղթի մասին որևէ Նիկոլ Փաշինյանն ասում է 100% հայկական շահերից են դրվում։ Ես փաստաթղթի մասին որևէ բան չասացի եւ փաստաթուղթը ինքնին կարող է որևէ փաստաթուղթ դա պետք է լինի պայմանավորվածությունների արձանագրում թղթի վրա պայմանավորվածություններ վերջնական այս պահին արձանագրված չկան հետեւաբար որևէ փաստաթղթի մասին խոսել հետեւաբար որևէ փաստաթղթի մասին այս պահին խոսել իմաստ չունի այդ հրապարակված փաստաթղթի մասին բազմիցս այդ թվում ազգային ժողովի ամբիոնից խոսվել է որ նախապայմանները Ես արդեն ասեցի դեմարկացիան եւ դելիմիտացիան ընդհանրապես երկրների միջև տարիների աշխատանք է եւ բազմաթիվ երկրներ մինչեւ հիմա չունեն իրար միջև կատարված դելիմիտացված եւ նաեւ դեմարկացված սահմաններ օրինակ այդ թվում եւ մենք օրինակ Վրաստանի Հանրապետության հետ հետեւաբար սпасել արագ ինչ որ իրավական լուծումների երկրների միջև եղած սահմանների մասով պետք չէ Գերեվարված անձանց Ադրբեջանը օգտագործում է որպես քաղաքական պատանդ եւ լծակ այլ խնդիրներ հետապնդելու նպատակով հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտելով Բաքվում 16 հայ ռազմագերիների նկատմամբ սկսած քրեական հետապնդումը Հիշեցնելով Ժնևյան կոնվենցիան ըստ որի գերիներն ազատվում եւ հայրենադարձվում են անմիջապես ռազմական գործողությունների ավարտից հետո պաշտոնական Երևանը պահանջում է բոլոր գերիների եւ քաղաքացիական անձանց շուտապույտ ազատ արձակումը եւ հայրենադարձումը առանց նախապայմանի Հայաստանը չի դիմել հապկին այստեղ զորավարժություններ անցկացնելու համար, դիմել է կոնկրետ գործողության ակնկալիքով, ասում են փորձագետները ամենևին համարժեք չհամարելով մոտ 25 օր լուծում չստացող սահմանային լարվածության եւ դրան կազմակերպությունից կոնկրետ արձագանքի բացակայության ֆոնին Հայաստանում զորավարժությունների անցկացումը։ Ամպրոպ 2021-ի մասին էլ շատ բան հայտնի չէ, ոչ ժամկետներ, ոչ կոնկրետ վայր։ Միայն անցկացման մասին է հայտարարվել։ Սահմանային լարվածության ֆոնին Հայաստանում հապկի զորավարժությունների անցկացումը համարժեք չէ ստեղծված իրավիճակին, կարծում են փորձագետները։ Ռազմական փորձագետ Կարեն Հովհաննիսյանի խոսքով զորավարժությունները կարող են Ադրբեջանին որոշակիորեն զսպող գործոն լինել, սակայն դա Հայաստանի հապկին ուղղված դիմումի անհրաժեշտ արձագանքը չէ։ Հապկը որոշել է Հայաստանի Հանրապետությանը պատասխան, երբ որ Հայաստանի Հանրապետությանը դիմել է, ի պատասխան զորավարժություններ անցկացնել, կարծես թե եւ դրանով լուծել այն մեծ հարցը, որը անդադ հնչեցնում է, թե ինչու հապկը ըստ արժանանուն չի պատասխանում Հայաստանի Հանրապետությանը։ Մեծ հաշվով կարելի ասել, որ այս զորավարժությունները այսպես թե այնպես կարող էին տեղի ունենալ Հայաստանում, նույնիսկ եթե չլինեին այս հայտնի իրադարձությունները։ Ճիշտ ասած չեմ ուզում դրանք բերել կապել մեր օրա այս խնդիրների հետ, բայց այնուամենայնիվ չկապելն էլ անմտություն եմ համարում, որովհետև վերջին շրջանում հատկապես սա միակ այսպես գործողություններն են կամ միակ համագործակցությունն է ռազմական, որը որ բացահայտ երևում է եւ ցույց են տալիս։ Բայց նորից եմ ես մնում իմ այն կարծիքին, որ մենք չենք դիմել նրա համար, որպեսզի Հայաստանի Հանրապետության զորավարժություն անցկացնի, այլ մենք դիմել էինք կոնկրետ հայտարարության կամ գործողության համար։ Ռուսական պետական Սպուտնիկ գործակալությունը 3 հղում անելով հապկ մամուլի քարտուղարին հաղորդեց, որ ամպրոպ 2021-ի հատուկ վարժանքն այս տարի կանցկացվի Հայաստանում։ Զորավարժությունների ընթացքում 2 փուլով գործնական գործողություններ կմշակվեն զրահատեխնիկայի, հատուկ
հատուկ մեքենաների, ավիացիայի անօդաչու թռչող սարքերի եւ որոնող շների կիրառմամբ, ասել է նա, տեղեկացնելով նաեւ, որ հունիսի 1-ից 3-ը Հայաստանում շտաբային բանակցություններ են անցկացվել վարժանքները նախապատրաստելու համար, որոնք ՀԱՊԿ արագ արձագանքման հավաքական ուժերի հատուկ նշանակության ուժերի ձևավորում են նախատեսում, թե հատկապես որտեղ է իրականացվելու զորավարժությունները, ինչ զորքեր են մասնակցելու, Պաշտպանության նախարարությունից չհաջողվեց պարզել։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեջ մտնում են Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղստանը, Ռուսաստանն ու Տաջիկստանը։ Ադրբեջանական զորքը ավելի քան 3 շաբաթ է Հայաստանի տարածքում է, մի քանի ուղղություններով դիրքավորվել են, կիլոմետրերով խորացել ու հրաժարվում են դուրս գալ։ Հայկական կողմը դիմել էր ՀԱՊԿ-ին հստակ դիրքորոշում, առավել եւս գործողություն, այդուհանդերձ մինչ օրս այդպես էլ չի եղել։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի կարծիքով, եթե այս զորավարժությունները ի պատասխան Հայաստանի դիմումի դիտարկվեն, ապա այն բավարար լուրջ քայլ չէ։ Լարվածության աստիճանի բնույթի հետ համեմատությամբ սա բացարձակ համարժեք արձագանք չէ, որովհետև մենք գործ ունենք փաստացի ՀԱՊԿ անդամ պետության, այսինքն նաև ՀԱՊԿ պատասխանատվության գոտու սահմանախախտման հետ, եւ այդ սահմանախախտումը մեղմ ասած վերացված չէ, այլ երկրի զինված ուժեր կանգնած են այդ սահմանին, եւ այս պարագայում ՀԱՊԿ-ից անկասկած ավելի լուրջ եւ առարկայական գոնե քաղաքական մակարդակի արձագանք էր պահանջվում։ Միջազգային մեկ լուր Բելարուսի իշխանությունները պետքարտուղարությանը 3 տեղեկացրել են հունիսի 13-ից Մինսկում Միացյալ Նահանգների դեսպանատան դիվանագիտական ու տեխնիկական անձնակազմի թվի նոր սահմանափակումների մասին։ Այդ մասին երեկ ասել է պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Պրայսը։ Մինսկի պատճառաբանությամբ որոշումը կապված է բելարուսական 9 կազմակերպությունների դեմ ամերիկյան պատժամիջոցների վերականգնման հետ։ Լուկաշենկոյի ռեժիմի կողմից Վաշինգտոնի դեմ սահմանված այլ հակասանկցիաները ներառում են Միացյալ Նահանգների քաղաքացիներին բելարուսական վիզաների տրամադրման կարգի խստացում, Բելարուսում ամերիկացի մասնագետների աշխատանքի սահմանափակումներ եւ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության USAID-ի գործունեության արգելք։ Համավարակային իրավիճակի մասին Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 74-ով, գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 4 դեպք։ COVID-19-ից բուժվում է մոտ 3500 մարդ։ Հարուստ երկրներում պատվաստման բարձր տեմպերը արդյունք են տալիս, մահացությունն ու նոր դեպքերը նվազում են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը առաջատարներին կոչ է արել թերզարգացած երկրների նկատմամբ այդ անարդարությունը վերացնել։ Աշխարհում կորոնավիրուսի ախտահարումների թիվը մոտենում է 173 միլիոնին։ COVID-19 հիվանդությունից մահացել է շուրջ 318,000 հիվանդ։ Համավարակը զսպելու լավագույն միջոցը աշխարհի բնակչության պատվաստումն է։ Հարուստ երկրներում այն արդեն ակտիվ ընթացքի մեջ է, ինչի արդյունքում վարակման եւ մահացության վիճակագրությունը ակնհայտ սկսել է նվազել։ Բայց թերզարգացած երկրները անմխիթ արկածության մեջ են։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մոլորակի առաջատար պետություններին կոչ է անում անհապաղ ձեռնարկել գործնական միջոցներ այդ անարդարությունը վերացնելու համար։ Միացյալ Նահանգները արդեն արձագանքում է կոչին։ Նախագահ Ջո Բայդենը երեկ ասել է, որ աշխարհն ունի ամերիկացիների օգնության կարիքը։ We're asking the American people to help. Երեք Սպիտակ տունը հայտնել է, որ 25 միլիոն դեղաչափ է նվիրում աշխարհին, ընդ որում այդ թվից մոտ 3/4-ը, ավելի քան 18 միլիոն դեղաչափ կփոխանցվի առողջապահության համաշխարհային կազմակերպության COVAX ծրագրին, որի խողովակներով 6 միլիոն դեղաչափ կստանան հարավային եւ կենտրոնական Ամերիկայի երկրները, 7 միլիոն կուղարկվի Ասիա, 5 միլիոն Աֆրիկա։ Նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեք Սալիվանի փոխանցմամբ նպատակն է հնարավորին արագ եւ մեծ թվով դեղաչափեր տրամադրել կարիքավոր երկրներին։ Our overarching aim is to get as many safe and effective vaccines to as many people as fast as possible. It's as simple as that. Մնացած 6 միլիոն դեղաչափերը հասցեական եղանակով կփոխանցվեն ԱՄՆ-ի դաշնակիցներին եւ գործընկերներին, որոնց թվում են Մեքսիկան, Կանադան, Հարավային Կորեան, Հորդանանի արևմտյան ափի եւ Գազայի հատվածի պաղեստինցիները, Հնդկաստանը, Ուկրաինան, Հայիթին, Վրաստանը, Եգիպտոսը, Հորդանանը, Իրաքը, Եմենը, ինչպես նաեւ աշխարհի վտանգավոր շրջաններում աշխատող ՄԱԿ-ի ծառայողները։ But perhaps most important, this is just the right thing to do.
Թալիբանն ընդգծել է, որ Ամերիկան վակցինան տալիս է ոչ թե այդ երկրների բնակիչների համակրանքը շահելու, այլ ընդամենը մարդկանց օգնելու համար, այն պարզ պատճառով, որ դա արդար եւ ճիշտ քայլ է։ And as the president has said, the United States will not use its vaccines to secure favors from other countries. Մինչդեռ կոնգրեսի ներկայացուցիչների տան դեմոկրատները նախագահ Բայդենի վարչակազմին կոչ են անում անել ավելին։ Մենք հորդորում ենք նախագահին կատարել լրացուցիչ քայլեր աշխարհի պատվաստումը առաջ տանելու համար։ Աշխարհը չի կարող սպասել։ Ծայրաստիճան հրատապ է, որ Ամերիկան գործի արագ եւ վճռական եւ կիրառի իր զինանոցում եղած բոլոր միջոցները, ասվում է Բայդենին հասցեագրված դեմոկրատական կոնգրեսականների նամակում, որում նշվում է թիրախը մոլորակին տրամադրել կորոնավիրուսի դեմ 80 միլիոն դեղաչափ եւ ստեղծել վակցինայի հարցով հատուկ համաշխարհային գագաթնաժողով։ Սրանք էին ժամի նորությունները, լուրերի հաջորդ եթերաժամը 16:00-ին է, հետևեք Ազատություն TV-ի աշխատանքին, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։